Բարևձեզ, Factor TV-ի եթերում դուք դիտում եք ապոլիտիկ հաղորդաշարը։ Որքանով է կարևոր դասական երաժշտությունը այսօր, որքանով է այն կարևոր մեր հասարակության համար, որը կանգնած է դժվարին մարտահրավերների առջև։ Իհարկե կարելի է ասել, որ դասական արվեստը միշտ արդիական է, բայց կարծում եմ դրա նշանակությունը բարձրանում է այն պարագայում, երբ հասարակությունը մոլորված է։ Եվ այսօր իմ զրուցակիցն է դիրիժոր Ռուբեն Ասատրյանը։ Ռուբեն Ասատրյան ծնվել է 1959 թվականին Երևանում, 1986 թվականին ավարտել է Երևանի Կոմիտասի անվան Պետական Կոնսերվատորիայի ջութակի, 1991-ին օպերային սիմֆոնիկ դիրիժորության դասարանները, 1994 թվականին վերակազմավորել է Հայաստանի Պետական Ֆիլհարմոնիկ նվագախմբի մենակատարների անսամբլը, կազմակերպելով համերգներ դասական, ժամանակակից և հատկապես հայ կոմպոզիտորների գործերի ընդգրկմամբ։ Հյուրախաղերով հանդես է եկել Եվրոպայում, Մերձավոր Արևելքում, Ռուսաստանում, Միացյալ Նահանգներում։ 2008 թվականին բեմադրել Ավետ Տերտերյանի երկրաշարժ օպերան Երևանի օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում, իսկ Շուշիում իրականացրել է նույն հեղինակի «Կրակե օղակ» բեմադրությունը։ Դասավանդում է Երևանի Պետական Կոնսերվատորիայում, եղել է Կոնսերվատորիայի սիմֆոնիկ նվագախմբի գեղարվեստական ղեկավարն ու գլխավոր դիրիժորը։ Շնորհակալություն, Ռուբեն, որ համաձայնել եք մասնակցել մեր հաղորդմանը։ Եվ առաջին հարցը հետևյալն է՝ պատերազմը և արվեստը։ Երևի կհամաձայնեք, որ մենք գտնվում ենք պատերազմական վիճակում, բայց հիմա խոսելու ենք երաժշտության մասին։ Դա պատեհ է, ճիշտ է։ Գիտեք ինչ, պատերազմական վիճակ ճիշտ նշեցիք, բայց երբ որ ռեալ պատերազմ է, կոնկրետ ինչ-որ ընթացք է սկսվում, բայց այս հարաբերական ոչ անդոր, ոչ խաղաղ այս վիճակ շատ ավելի ծանր է և ավելի ծանր է անդրադառնում հասարակության և երկրի վրա և ժողովրդի վրա։ Իսկ արվեստը այս օրերին ավելի այսպես ակտիվ գուցե, ավելի այդպես չասեմ ագրեսիվ, բայց շատ անհանգիստ վիճակի մեջ է գտնում արվեստի ոլորտը, մանավանդ երաժշտությունը, որ գիտենք բոլոր սֆերաներում ինքը գոյություն ունի երաժշտությունը։ Այո, այս ծանր վիճակում մենք պետք է աչալուժ լինենք, տեսնենք ինչ կարող ենք անել արվեստի գործիչներս, պետք է աշխատենք հույս, լույս և գուցե վստահություններ շնչել մեր երկրին, մեր ժողովրդին։ Գիտեք, Ռուբեն մայրս պատմում է, նա պատերազմի ժամանակ, մեծ հայրենական պատերազմի ժամանակ դպրոցական էր Երևանում և Երևանում գրեթե ամեն օր ներկայացումներ էին օպերայում և այն ժամանակվա հանդիսատեսը ծանոթացավ լավագույն դասական օպերաներին։ Այո, երբ մենք պատմությունը շատ լավ գիտենք և նշենք մի փաստ, Արամ Խաչատրյանը որ թվին ստեղծեց իր Հանճարեղ երկրորդ սիմֆոնիան, ես վստահորեն ասում եմ Հանճարեղ, այդ տարիներին էր։ 44? Այո, 43 թվին գրեց, 44-ին հնչեց և այդ ծանր ժամանակաշրջանն է, որ այդ լուսեղեն Հանճարեղ մնայուն ստեղծագործությունը ստեղծեց, նորմալ է դա։ Իսկ հայը առանց արվեստի չի կարող, արվեստը միշտ նշանակություն չունի երկրի ինչ վիճակում է, այդ երկրի վիճակից ելնելով գործեր են արարվում, գործեր են ստեղծվում, սա փաստ է, որ մեր կոմպոզիտորական դպրոցը այդքան հարուստ է, հատկապես 20-րդ դարում ինչ թափ հավաքեց և քանակի և որակի առումով։ Արվեստը մշակույթը նաև անվտանգության ինչ-որ երաշխավոր է, ինչ նկատի ունեմ, եթե դու ինչ-որ բան ես քեզնից ներկայացնում, դու ավելի անվտանգ ես, դա կարելի է և անձնական մարդկային մակարդակով ասել և ազգային։ Գիտեք ինչ, ես մի հետարքիր եզրակացության եմ եկել, ես մի քանի անգամ խոսել եմ այս մասին։ Տեսեք, հայ ժողովրդը, հայ ազգը, Հայաստանը դարերով, գուցե հազարամյակներով, հրով, սրով, յաթաղանով եկան, ոչինչ չկարողացան անել, բայց եթե հանկարծ կարողանան թափանցել մեր մշակույթի, գիտության, հոգևոր արժեքների դաշտը, ներսի կքայքայեն ազգը։ Միշտ… Այդ վտանգը տեսնում եք, Ռուբեն։ Մի պահ կար, հատկապես 90-ականներից հետո, հեղափոխությունից հետո, այս չգիտենք հեղափոխություն անվանենք, թե ինչ, կար տարբեր աղանդներից սկսած և այլ, բայց բավականին մաքրված է դաշտը և հայ ժողովրդի մոտ միշտ էլ եղել են դարերով, երբ որ մուտք է եղել, ինչ-որ փոփոխություններ են փորձել ենթարկել, բայց չի ստացվել, ինչ-որ եզրակացություն է շատ կարելի անել։
գենետիկ կանեթե ազգի տեսակն է թե երկիրն է այ եւ երկիրն է նաեւ նպաստում այս դրախտավար երկիրը Հայաստան աշխարհը դրախտավար երկինքի երկրի միջև գահված տարածք է սա սա է երևի նպաստել արվեստով գիտությամբ կրթությամբ միշտ կարողացել է ճեղքել եւ այդ դաժան ավերիչ ժամանակաշրջաններում գնալ առաջ եւ կայանալ եւ ստեղծել Դուք տվեցիք Արամ Խաչատրյանի անունը, հիմա նշվում է կամ պետք է նշվի 120-ամյակը, ինչպես նաև կոնսերվատորիայի 100-ամյակը։ Ես որպես լրահոսին հետևող լրագրող առանձնապես չեմ զգում այդ շունչը, գուցե աշնանը սկսեմ զգալ, չգիտեմ, դուք զգում եք, որ այդպիսի կարևոր իրադարձություններ են։ Գիտեք ինչ, ինչ-որ բաներ արվում են, օրինակ ես մի մեծ համերգ պետք է ղեկավարեի հունիսի 14-ին, բայց ամառ է արդեն, որոշեցինք հետաձգել աշնանը եւ որոշել են ամբողջ հայտնի եւ նաեւ քիչ կատարվող շիթներ ընդգրկել ծրագրում։ Արվում է, ինչ որ բաներ արվում են, բայց այն ինչ որ 100-ամյակին էր, ինչ թափուն էր, նույնիսկ ես մի քանի հյուրախաղ մեկնեցի Արամ Խաչատրյանի 100-ամյակին։ Այս պատերազմական վիճակներ են նպաստում Ռուսաստանում բավականին չոր համեր ներկայացան Խաչատրյան տրիոն գնաց այնտեղ համերներով Եկատերինբուրգ քաղաքում տեղի ունեցավ եւ տարին դեռ չի ավարտվել դեռ տարվա կեսն է անցել հույս ունենք որ աշնանը մեծ թափ կհավաքի այս ամենը եւ արժանի մեր արժանի հանճարի 120-ամյակը կնշվի ավելի ակտիվ։ Դուք խոսեցիք երկրորդ սիմֆոնիայի մասին, նկատել եք, որ այդ ստեղծագործությունը, որը գլուխ գործուց է, համաձայն եմ, ավելի պակաս հաճախ են կատարվում, քան ասենք բալետի սյուիտները եւ այլն։ Դա ավելի բարդ երաժշտություն է։ Գիտեք ինչ, կատարման առումով եւ դեսեք եւ ընկալման չի ասի։ Այդ սիմֆոնիան մի ամբողջ 12,000-ամյա հայոց պատմություն կարելի է տեսնել այստեղ եւ ապագան տեսնել։ Զարմանալի է, որ երկրորդ մասը սկերցոն։ Միշտ ասենք երաժշտությունը մանավանդ ոչ ծրագրային սիմֆոնիկ երաժշտությունը շատ բազմաթիվ կարծիքների եւ հասկալի մեկնությունների առիթ է ստեղծում։ Բայց երրորդ մասը գիտենք հայտնի մեր ворսկան ախպեր երգը։ Դիեսիրեի հետ միասին։ Այո, դիեսիրեի հետ միասին ինչ շատ կարելի է խոսել, ինչեր է նկարագրում։ Մինչ այդ երկրորդը ինչու է դրել Արաք Սկերցոն երկրորդ մասի փրև։ Այստեղ ահավոր չասեմ, գուցե հենց այդպես է սարկազմիկ քննադատություն հարված ներկա այստեղ։ Շատերի համար սա հայկական տոնական պար է հնչում, կան այդ կտորները, բայց սովետական տարիներն էր, հիշենք այդ երեք մեծերին՝ Պրակոֆև, Շոստակովիչ, Խաչատրյան, ինչ քննադատությունների էին ենթարկվում։ Երկրորդ մասի եթե այդպես լավ խորը ուսումնասիրենք եւ ուշադիր լսենք, կտեսնենք թե ինչեր է բացահայտված այնտեղ։ Ինչքան սարկազմիկ եւ հարվածներ կան այստեղ։ Իսկ ֆինալը փառահեղ ավարտն է։ Ընդհանրապես Խաչատրյանի կամ մեր մեծերի ստեղծագործությունները, հա, մենք բոլորը լավ գիտենք, բոլորը լավ ռոպագանդում ենք, թե օրինակ Խաչատրյանի վերջին ստեղծագործությունները, հա, Ալտի համար կամ Դավջոթակի համար նրա վերջին սոնատները։ Դրանք կարծես թե ավելի քիչ են հնչում, չէ՞։ Կոնկրետ այդ Ջութակի սոլո սոնատը, սոնատը 3-ը, հա, Պիկայզենի համար էր հենց գրել, Պիկայզենի ինքն էր կատարում։ Գիտեք ինչ, չասեմ լավագույն ստեղծագործություններից չեմ, բայց տարօրինակորեն նոր ինչ-որ սկզբունքների գնաց Խաչատրյանը։ Եվ ժամանակակից դասական խիստ այդպես փիլիսոփայական մտքեր կա այնտեղ, որ լայն լսարանին դժվար կլինի գալ, սա է պատճառը։ Բայց այդ սոնատները լսելուց ես միշտ զարմանքով տեսնեմ, թե այնտեղ ինչ հետաքրքիր շատ վերանցական մտքեր կան կուտակված։ Գուցե ժամանակը կգա ավելի հաճախ կսկսեն հնչել այս ստեղծագործությունը։ Դուք հատուկ ուշադրություն եք դարձնում Տերտերյանի երաժշտությանը։ Արդյոք մենք այստեղ կարող ենք խոսել մատչելիության եւ ոչ մատչելիության մասին։ 76 թվականին, երբ որ պրեմիերան էր, ես շատ լավ հիշում եմ, միանշանակ չանկալվեց մեղմ ասած այդ ստեղծագործությունը, թվում էր շատ բարդ, երրորդ սիմֆոնիայի մասին է խոսքը։ Դրանից հետո կարծես թե ավելի սովորական է ընկալվում, ճիշտ եմ հասկանում, չէ՞։ Գիտեք ինչ,
աշխարը դիեզեր կամ ոչ ինչու է տեստերյան երաժշտությունից նա խոսենք որ միայն Հայաստանում էր լսում իր սիմֆոնիաները Հայաստանից դուրս չկար տեստերյանը միշտ նշել է Եկատերինբուրգում հարցրել են ինչի մասին է ձեր երաժշտությունը ասել է այն մասին ինչի մասին որ դուք ինքներդ եք իսկ դուք ինչ գիտեք ընդհանրապես իսկ ինչ գիտեք ընդհանրապես նա միշտ նշում էր որ աշխարը դիեզերքը դրանք մետաֆիզիկական հարաբերություններ են ոչ թե դիալեկտիկական դիալեկտիկական նյութի մատերիալի երևույթների աստղերի զարգացման սկզբունքն է բայց հոգևոր դաշտ է այս ամենը մետաֆիզիկական Բայց դուք համաձայն եք որ նորարարությունը որը անցկալվում էր 70-ական թվականներին այլևս որպես նորարարություն չի անցկալվում Այո որտեվ այդ ճանապարհով շատերը գնացին իհարկե ես նշեմ Վաղամերիկ Սուրեն Զաքարյանի ստեղծագործությունը որ ասում է ես Տերտերյանի մտածողություն ինձ շատ հարազատ է ստեղծեց մի շարք գործեր բայց ինքնուրույն էր այդ դպրոցներ գիտենք Հայդեն Մոցարտ Բեթովեն ասենք նույն չենք ասի որ մի օր մեկը մյուսից վերցրել է մտածողության սկզբունքներն են ամեն ասել նորարարություն որ Տերտերյանը լսում էր այդպես պատմության մեջ ես ուսումնասիրել եմ որ երկու կոմպոզիտոր կան որոնք սևագիշ չունեն պատրաստ նստում եւ գրի էին առնում մեկը հանճարեղ Մոցարտն էր մյուսը Տերտերյանն է 9-րդ սիմֆոնիայի այս ցավալի իրողությունը Տերտերյանին էլ է վերաբերվում մեր հասարակությունը չգիտեն շատերը շատերս չգիտենք 9-րդ սիմֆոնիա այս պրոբլեմը ներսից չավարտեց Բեթովեն Դվորժակ Բրուկներ Մալեր 9-ը սիմֆոնիայի 9-րդ սիմֆոնիան 94 թվականին սկսել էր արդեն պատրաստ գերմանացիները շատ են խնդրում համոզում են եւ մեկնում են Գերմանիա Տիկնոջ հետ գնում են ես ինձ միշտ հարցնում են ինչ էր ասում Տերտերյանը այսպես որ գալիս եմ ես չեմ հասցրել ծանոթ լինել իր հետ ինքնուրույն եմ եկել նրա արվեստին Տիկնոջ հետ տղայի հետ մենք շատ ջերմ հարաբերությունների մեջ էին մեկնում են Գերմանիա եւ ասում է Իրինա սիմֆոնիան չկա արդեն սկսել էր գրի առնել մի քանի էջ 9-րդ սիմֆոնիան սկսված գրի առված Սևանի տան աշխատասեղանին դրված է միայն Հայաստանում էր կարողանում լսել մենք այստեղ խոսում ենք լուրջ արվեստագետ մեծագույն կոմպոզիտորի մասին որը միայն իր երկրում էր տեսնում այդ ամենը այսինքն ես ձեզ ճիշտ հասկացա որ նա կարող էր լսել այդ ձայները միայն Հայաստանում այո եւ ոչ թե միայն Հայաստանում կարող է դա կատարվել ոչ Հայաստանում էր կարողանում ստեղծագործել միայն դրա համար հեռանում էր բնության աշխարհը մեր Հայաստանը նրա խոսքն է չէ որ լերը դա արքելք չէ ինչքան նայում ես լերանը հայացքը բարձանում է դեպի վեր եւ իր մասին ֆիլմը է վերնագիրը իր խոսքերից է ծնունդ առել էքսպերիմենտալ ոչինչ չկա Տերտերյանի արվեստում ինչ որ լսել է եթե ճշմարիտ ներաշխարում ձևավորված մտքեր կան ինչպես մարմնավորել ինչպես նյութականացնել այսպես ասենք ձևակերպել արդեն պրոֆեսիոնալ կոմպոզիտորական հնարքներն են որ միջոցները ստեղծում են ժողովրդիներյան գրկումը ամբողջ ինքը լսել է ոչ թե շինծու պարզապես դրանք անգրկումներ են ընդհանրապես մեր մեծերը որոնք բարեբախտաբար մեր կողքին են Չեքի ջան Մանսուրյան մենք ճիշտ ենք նրանց մատուցում աշխարհին այսպես ասած դե Մանսուրյանի երաժշտությունը ներկայումս էլ բավականաչափ հնչում է ես մի ինֆորմացիա ունեմ որ 24 թվականի համերգաշրջանում Եկատերինբուրգ քաղաքում նախատեսել են նրա նորաստեղծ մի քանի տարի առաջ ստեղծված ռեքվիեմը հնչեցնելու ես 13 կամ 14 թվականներ Վրաստանում մեծ փառատոն էր եւ վերջին փակման համերգին ինձ էին հրավիրել հեղինակել 3 կոնցերտները հնչեց նրա Եվ ինչ կարծիքներ էին ասում, ինչ սիրով նվիրումով իրանց ազգային սիմֆոնիկ նվագախումներ այդ համերգը բեմում այդ նվագախումներ եւ բազմաժանր լինելով տեսեք կինո երաժշտությունը փայլուն բայց Մանսուրյանի այդ կոնցերտները եւ մի շարք գործեր ունի նրա հայրենները քուչակի խոսքերով արված Գիշերային երաժշտությունը Գիշերային երաժշտությունը Բավականաչափ տարածում ունի եւ ինչքան հնարավոր ես անձամբ ինքս ինչքան հնարավոր է նպաստել եմ մենք ջերմ հարաբերությունների մեջ ենք որտեւ վարպետի ասելով մենք նույն ուսուցչի զավակներն ենք Ղազարոս Սարյանի մոտ սովորած
ինչ որ չափով ես էլ, որովհետև ես սովորում եմ այն ժամանակ, երբ որ Ղազարոս Սարյանը ռեկտորն էր։ Դուք արվեստի վաստակավոր գործիչ եք։ Այդ կոչումը ինչ որ բան ավելացնում է ձեզ, կամ դուք կուզեիք լինել Հայաստանի ժողովրդական արտիստ։ Գիտեք ինչ, ես կոչումներ ունեմ, բայց մոռանում եմ երբեմն, որ չեմ կարևորել, գիտեք ինչ, այսպես այդ կոչումները պիտակներ, հա, լավ է, որ գնահատում են մարդուն իր արած աշխատանքների տարիների վաստակի համար, բայց էական չի, ամեն օր պետք է վաստակներ ստեղծել։ Տարիներ առաջ էր, երբ որ ֆիլհարմոնիկում գործերն էին խնդրել լրացնեմ, այդպես ձգձգում էի տնօրեն ասել, ինչի՞ չեք լրացնում, դե լավ, ինչ կարևոր է։ Եվ մեկնել էի Ուլյանովսկ քաղաք, 11 թվականին փառատոն էր, արվեստի իբրև կյանքի մոդեռնացման միջոց, այսպիսի խորագիր էր, Հայաստանից ինձ էին հրավիրել, այնտեղ հնչեց ռուս կոմպոզիտորների գործեր, Ղազարոս Սարյանի պանոն էի տարել, և փայլուն ուղղակի տպավորություն ստացան և խնդրեցին նոտաները թողնել, և իմ վերադարձ հետո անցյալ տարի էին հրավիրել, ասում էին, որ ժամանակ առ ժամանակ նվագում են, այ հերթական դեպք հայ կոմպոզիտորի ստեղծագործության ընկալման և գնահատման։ Եվ այնտեղ հարցրեցին, դուք ինչ կոչում ունեք, ասեմ, ոչ, ո՞նց, դուք ժողովրդական արտիստ վաստակ, ասեմ, ոչ, ո՞նց թե, ինչ, հետո զարմացա, որ Ռուսաստանում կարևորում են այդպես, և եկա գործերը լրացրեցի, այդ կոչումը ստացա, բայց մոռանում եմ, էական չի, կարևոր չի, այսօր պետք է ապրի մարդը և չմտածի, որ վաստակներ եմ արել, կոչումներ ունեմ, շքա մեդալներ ունեմ, ոչ, ամեն օր պետք է իր գործի մեջ լինի։ Դա ոչ մի բան, ոչ ավելացնում, ոչ պակասացնում է, բայց եթե գնահատվում է ժողովրդի պետության կողմից, թող լինի։ Ռուբեն, մենք ունենք մի բաժին, որը կոչվում է մեջբերում, ես կներկայացնեմ մեջբերումը, դուք կմեկնաբանեք, և այսօրվա մեր մեջբերումը արվեստագետների միջև, արտիստների միջև մրցակցության մասին է, այդ մեջբերման հեղինակն է խորհրդային նշանավոր ջոթակահար Դավիթ Օյստրախը։ Սկզբունքորեն ես երաժշտական մրցույթների կողմնակիցը չեմ, որովհետև կարծում եմ, որ սպորտային տարրն արվեստի աշխարհին խորթ է և ինչ-որ չափով նաև քայքայիչ։ Արվեստում մրցակցության միակ ընդունելի ձևն է, երբ արվեստագետը պայքարում է ինքն իր հետ, իր թերությունների և սխալների հետ, որոնք բնական են և անխուսափելի։ Եվ այսպես, մի կողմից, այո, արվեստը սպորտ չէ, մյուս կողմից, ինչպես, ինչ չափանիշներով հասկանալ, որ սա ավելի բարձր որակում ունի, որակավորում ունի, իսկ սա ավելի ցածր։ Այսինքն, ի նկատուն եք մրցույթների ինչ-որ մրցույթների նշանակության մասին, այո։ Գիտեք, շատ երկար զրույցի հարց եք տալիս, ինչպես, բայց հետարքիր է, դուք մի հարց տվեցիք մրցույթների մասին, Դավիթ Օյստրախի հիանալի միտքը, որը ես դեռ պատանեկան տարիներից մտածել եմ։ Ինքս դպրոցում սովորելով, իբրև ջութակահար հանրապետական մրցույթներին մասնակցելով, անդադ տեսնեի, որ այդ ավելորդ հուզմունքը, մանավանդ պատանի երեխաները, երբ որ բեմ են դուրս գալիս, հուզմունքը, դա գիտեք ինչ է, ներաշխարհի ամբողջ ավիրման կարող է տանել։ Բայց ես չեմ կարող չհուզվել, երբ որ ես ձեզ հետ զրուցում եմ, այսպես ասած, առանց հուզմունքի արվեստ չի ստեղծում, չէ՞ որ հուզմունքը դա զգացմունքի ներաշխարհի արտահայտությունն է, ակտիվ արտահայտման այս հուզմունքը պետք է կրթել, դաստիարակել, ոչ միայն կատարողական գործիքի գիտելիքներ տալ, տեխնիկական, այլև ներաշխարը պետք է հղկել, որովհետև մրցույթները մանան դպրոցական, ես միշտ մտածել եմ, լավ, դպրոցում մրցույթ է, վայ, երկու նոտա մաքուր չնվագեց, եւ ամբողջ օրը կարող է երեխան կամ մեկամիս չմոռանա այդ բանը։ Սա ես Օյստրախի հետ համաձայն եմ ինչ որ չափով, որովհետեւ մրցույթները, եթե ասենք, թե տալիս են շքանշաններ, իբրև դափնեկիր եւ այլ, ակամայից հիշեցի Վաղամերի իմ սիրելի պրոֆեսոր Զարե Սահակյանցի խոսքերը, որի մոտ ուսանել եմ կվարտետային դասարան կոնսերվատորիայում, մի անգամ այս նույն հարցը մենք քննարկում էինք, որ մրցույթներ, չգիտես, անդադ ինչ-որ ավելորդ հուզմունքներ ա, ասաց, գիտես ինչ, ում է հետաքրքիր, որ ես 30
մրցույթի դափն է գիրեմ, դիեզերքի կամ երկիր մոլորակի ժողովրդական արտիստ եմ, բայց այսօր վատ եմ նվագում։ Օյստրախի խոսքերը, որ մարդը մրցույթի մեջ պետք է լինի ինքն իր հետ, ինքն իրեն զարգացնի, բայց նույն Օյստրախը ասում էր, որ եթե բեմ դուրս գալուց առաջ բավականաչափ արագ բաբախումներ չեմ զգում սրտիս, այսքան հուզմունք չունեմ, անհանգիստ եմ, որ համերգը լավ չի ստացվի։ Հուզմունքը պետք է կրթել, բայց այս սպորտային ձև տված մրցույթներում ահա որ այսպես հուզմունքի պարզապես մինուս խրախճանքներ են երբեմն տեղ ունենում։ Հիմա մենք դա շատ վիճելի հարց է սա։ Ես Օյստրախի հետ համաձայն եմ։ Հիմա մենք հնարավորություն ունենք, նույն Չայկովսկու մրցույթը վերջերս անցավ նորից, հա, մենք հնարավորություն ունենք լսելու YouTube-ով մրցույթների դապնեկիրներին։ Չինացի, կորեացի, ճապոնացի երաժիշտները, կատարողները, նրանք շատ բարձր տեխնիկական հագեցվածություն ունեն եւ հաղթում են մրցույթներում, բարձր տեղեր են գրավում։ Բայց ինձ համար հաճախ այդ կատարումներում հմայքն է պակասում, ինչ որ մի հմայք, չգիտեմ։ Այդ դուք նշեցիք ամենակարևորը՝ նստել եւ չափանիշներ դնել եւ սպորտային սկզբունքներ, բոլոր նոտաները, ֆալշ նոտա չպետք է լինի, շտիխը պետք է ճիշտ հնչի, պետք է տեմպերը չպետք է սխալվի հանկարծ եւ այսպես, բայց երաժշտությունը արվեստը էմոցիոնալ դրսևորում մարդարարացի, ամեն պահի կարող է ինչ որ այդ պահին էմոցիոնալ ինչ որ հարց առաջացնի։ Կար Ռիջեր Ռիչի, ամերիկացի ջութակար, որ ֆոկուսի մեջ չէր նրա ինտոնացիան նվագելուց, բայց այնքան գեղեցիկ էր հնչում։ Կարծես թե այդ փոքրիկ ոչ ճշտումները, հայկը մեր արևելյան լեզվոսը կիսատոները, շատ ջերմ էին հնչում։ Իսկ երբ որ երեխաները ընդունվում են կոնսերվատորիա, ենթադրենք, երբ որ ես էի ընդունվում 78 թվականին, մեծ մրցույթ էր, ուրեմն 20 տեղ էր, հիշում եմ, դաշնակահարների համար 40 հոգեի, 1-2-ի։ Իմ մոտ ավելի դաժան է եղել, 11 ջութակարի տեղը 72 դիմում կար։ Դա լավ է թե վատ է, եւ հիմա լավ է, որ մրցույթ չկա։ Չէ, գիտեք ինչ, սովետական տարիները, ճիշտ է, սովետական համակարգը շատ թերություններ ուներ, բայց արվեստի կրթության եւ համակարգեր եւ հայա օգտվում էր դրանից։ Մենք ունեինք ահռելի քանակ եւ այդպես մակարդակների որոշակի այդպես տատանումներ։ Հիմա քանակը քչացել է, որտեղ դե նորություն չէ, ասած չեմ լինի աշխատատեղ եւ այս ամբողջը չէ, ուր գնամ, որ հետո աշխատանք ունենամ։ Այս բարձունակ միտքը գործում է, ուզենք թե չուզենք։ Քանակը քչացել են, բայց տաղանդավոր երեխա կա, որ պետք է սովորի գնա այդ ուղությամբ։ Քանակը քիչ է, բայց ահա որ ծայրահեղ են։ Գալիս են ուսանողներ, որ հարց են տալիս, պետք է պատրաստ լինես պատասխանելու մակարդակ։ Եվ կա, որ եկել է պարզապես, գուցե փնտրում է իրեն, ճիշտ է, ճիշտ տեղում է հայտնվել, թե ոչ։ Այսի իրավիճակում ենք մենք հիմա ապրում, ցավոք սրտի։ Ինչ վերաբերում է հուզմունքին, անցնեմ նորից, տեսեք, երեխաները, որոնք դուրս են գալիս բեմ, ես իմ այս համերգային գործունեության երկար տասնամյակների ընթացքում շատ եմ պատանի, երիտասարդ եւ դպրոցահասակ երեխաներ բեմ հանել, ֆիլհարմոնիկ նվագախ մի ընկերակցությամբ նվագել են իբրև մենակատար։ Դա չեք պատկերացնում, ինչ ահավոր պատասխանատվություն է։ Երեխան, որ եկավ բեմ, պետք է բավարարված գնա, լավ նվագեցի եւ բավարարված եմ եւ այդպես հեռանա։ Եթե հանկարծ տապալվեց էմոցիոնալ աշխարհի մեջ դա նստված եւ կարող է գործիքս էլ հրաժարվի, դրա համար այդ մրցույթները, որոնք ավելորդ էմոցիաների բախումներ են ստեղծում, պետք է, ինձ համար պետք է մինիմումի հասցնել։ Բեմում արդեն սոլիստը, մենակատարը ունի այդ ապրումների ամբողջ իրավիճակը, նա պետք է բավարարված եւ բաց սրտով գնա, որպեսզի, չէ՞ որ արվեստը միշտ արվեստի մեջ չկայացած մարդիկ են եղել, որ պատուհաս են դարձել մարդկության գլխին։ Ես շատ եմ խոսել սրա մասին, Ներոնից սկսած։ Այո, հայտնի դեպքեր են։ Մեր վերջին բաժինը, որը կոչվում է Հայաց կապագային։ Մինչև ապագայի մասին խոսելը, մի միջանկյալ, այսպես ասած, հարց. Ինչի համար պետք է երեխաները
երաշտություն սովորել։ Գիտեք ինչ, զգացմունքային աշխարը որոշակի վայրի վերումներ ունի։ Ամեն պահ, ամեն տարի անկալելի չէ ինչպես կզարգանա, ուր կգնա։ Այ Ավստրիայում կարծեմ ժամանակին հիմա կա թե չէ, բոլորը անպայման երաշտական դպրոց էին հաճախում։ Շատ տարական կուրսեր կար 3 տարի, հետո 6 տարի, եւ ովքեր որ օժտված են եւ ցանկություն ունեն, կգնային արդեն պրոֆեսիոնալ դաշտը։ Որոշակի պատկերացումներ է տալիս, որտեւ եթե գնում ես գիտության աշխարհը, Էյնշտայնը, մեր Դերենիկ Դեմիրճյանը, ջութակարները ինչը, Ռոմեն Ռոլանը, եւ զուգահեռներ կարողանալ անցնել։ Նույնիսկ մարդ, եթե գնաց գիտության աշխարհը, եթե ինչ-որ չափով արվեստի ասպարեզում որոշակի կրթություն ունի, կարողանում է ճիշտ զուգահեռներ անցկացնել։ Ես միշտ վիճել եմ մաթեմատիկոսների հետ, որ երաշտությունը ամենաօբյեկտիվ երևույթն է հնչյունակարգը։ Իրենք ասում են թվայինը, բայց երաշտությունն է, հա, մեր 12 հնչյունային։ Միշտ կարողանում են զուգահեռներ անցկացնել։ Էյնշտայնն էր ասում, որ երաշտությունը իրեն շատ է օգնել, որ հարաբերականության տեսությունը մտահղանա եւ արարի։ Ոչ միայն հանճարներին Էյնշտայնի նման, այլեւ սովորական երեխա, 6 տարեկան։ Ինձ թվում է երաշտությունը դա ձևերի աշխարհը հասկանալն է։ Կարճ երկար, առաջ հետո, ուժեղ թույլ, process, կայուն անկայուն։ Այսինքն, եթե դու ընկալում ես երաշտության մեջ, որը տալիս այդ մաքուր ձևերը, հա, դու ընկալում ես նաև մյուս աշխարհը, համաձայն եք։ Այո, երաշտությունը արվեստներից ամենատարածականն է, ամենաօբյեկտիվն եւ ամենահանճարեղն է, ամեն ինչի մեջ կա ինքը։ Մենք կանք չկանք, երաշտությունը գոյություն ունի, հնչյունակարգը, քանի որ օբյեկտիվ հիմք ունի, դրա համար ամենատարածականն է եւ ամենա, չասեմ կարեւորը, բայց ամենա այդպես հորիզոններ բացանողն է արվեստներից։ Եվ հետեւաբար ապագայի մասին հարցը։ Դուք ճիշտ կգտնեիք, որ բոլոր երեխաները ինչ որ մակարդակով, բոլոր դպրոցականները երաշտություն անցնեին դպրոցում հանրակրթական։ Ժամանակին կար երկեցողության դասընթաց, չէ՞, հանրակրթական դպրոցներ, մենք էլ էինք գնում։ Եվ հիշում եմ, որ մեր երկի ուսուցիչը, որ պարոն Աղասին քաոս ֆիլմում է խաղում, ֆրանսահայեր, ինքն էլ ջութակար էր, ինձ ստիպում էր, որ երկի դասերը նաև ջութակով ինչ-որ բան նվագեմ դասարանի համար։ Եվ հիմա ես չգիտեմ, դպրոցներում գուցե վերացած է երկեցողության դասընթացը։ Լավ կներ, որ այդ դասընթացը վերականգնվի մեր, եթե չկա, եւ նոտա ճանաչության, նոտագրության նոտագրություն նաև սովորեն երեխաները այս դասընթացի ժամանակ, որտեվ երեխան մանկահասակ երբեմն այս երկերկեցության դաս հետո գնում է որևէ համերգային դարիճ, ինչ որ գործիք է տեսնում, եւ այդ օրվանից կարող բացահայտել գործիք եւ ցանկանում է սովորել։ Երաշտական դպրոցը չէ, որ մենք բոլորս երեխա գնացել ենք համերգասրահ, տեսել ենք գործիքներ։ Ես ինչպես գնացի ջութակի, հիշում եմ, ինչու ցանկացա ջութակ սովորել, հետագայում ինչու գնացի դիրը։ Սա ուղղակի երեխաներին հնարավորություն կտա բացահայտել իրենք, կցանկանան գնալ երաշտության ասպարեզը, թե ոչ։ Այս առումով կարևորություն տեսնում եմ այստեղ։ Շնորհակալություն Ռուբեն, հետաքրքիր զրույցին։ Ես եմ շնորհակալ, սիրելի Արամ, միշտ հետաքրքիր է ձեր հետ զրուցել։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ իմ զրուցակիցներ դիրիժոր Ռուբեն Ասատրյանը,